Jeder ist zu nice, ne, oder fett, kein Mann. Gut, ne, da, wie war, du willst, ne, die Barre kann, ne, wenn's gestrengt, du schack ihr mehr, din. Maestro, ich, du, a gachem, wie, mir, man, kagan. Fata, ne, kadar, ten, jer, ja, ki, het. Jora, des, in, ja, ne, ganz, und sich, ne, nit. Kompass, bendit, da, nit, hem. Arsa, lehren. Jem, mir, rask, da, nit, hem. David, da, nit, hem. Jem, arsa, wir, bochtschön. Բոլոր աստղերը խմբակային երգեր ունենք, այսպիսի ենթաբաժին մուլտիկներից երգեր անկախության սերունդը, հայկական էստրադայում անկախական Եվրատեսիլ Դավիթ ջան, որը կընտրես։ Երևի կընտրեմ բոլոր աստղերը։ Բոլոր աստղերը։ Լավ, խմբեր գերը։ Լսենք, որերորդն է ցանկանում։ Առաջին։ Առաջին, ողլինի առաջին։ Հրաց։ Հա, ասա Դալիթը։ Մի զարմացի։ Կարմիր, կապույտ ծիրանագույն։ Ապրես գեծ է։ Գուշակված է, կարմիր, կապույտ ծիրանագույն, 40 միավորունի Դալիթը։ Ասում ենք վերջ կյանքին անգույն։ Եվ գունավոր տրամադրությամբ Դալիթան ընտրում է եվս մեկ երկ։ Շարունակենք, բայց երկրորդ նոտան։ Երկրորդ նոտան, լավ։ Այո, Դավիթ։ Մեր պապերի օջախն ու տունը Կիլիկիա, ճիշտ է, Վագրոսյան Մանարյան։ Դե մի բան հուշեք մենք, Դավիթն է խաղի մեջ։ Ես կարող եմ ընտրել, հա, երրորդ նոտան։ Երրորդն ես ուզում, լավ։ Ասա, Դավիթ։ Շողորդը, բաբաբամ, բաբաբամ, Գորկեք ու որնեք այդպիսի տող, կեց ես Դավիթ, բարև երկիր կոչնում եմ, Հայաստան համահայկական հիմնադրամի համար, ամեն տարի, տարիներ առաջ գրվում են երկ, ասա, չորորդը, չորորդը 80 միավորը Ռոստելեկոմը գդարձնի 160, եթե ճիշտ կռահեք մեր ընկեր Ռոստելեկոմը մեզ հետ է։ Նվիրիր կյանք։ Նվիրիր կյանք, այո, պարքևիր կյանք ու թև դարձին մեկի համար արև, Նվիրիր կյանք հիմնադրամի հիմն էին լսում։ Լավ, ակտիվացիր արշավիր, մի թող նրանք այսքան առաջ գրա, Դավիթ ջան, ինչ ես ընտրում։ Ունենք մուլտիկներ անկախության սրում։ Մանկական Եվրատեսիլ։ Մանկական Եվրատեսիլ, ձեզ շատ մոտ որերորդը։ Առաջին նոտայից։ Լավ։ Առաջինը Դավիթ։ Իշտ նասար չեմ անում, չի գիտեք, ոչ երկել եք, ոչ գիտեք, ոչ էլ լավ ներկայացրել եք այս երկը։ Sweetie Baby։ Baby, Sweetie Baby, այո, Կոմպոս բետի երկը, ինչ-որ տարբերակում նաև Դալի տրան էլ կա, չէ։ Այո, այո, այս երկի մի կատարման մեջ Դալի տան էլ ներկայացուն ուներ, ճիշտ է, գնում ենք առաջ, երկրորդը։ Այո, վերջապես, Արշավիր։ Չգիտեմ, որ նա։ Չգիտես։ Վարև տալի մանա։ Նա, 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 երկի մի կիչ լսեմ։ Երկի։ Ինձ։ Ինձ վարև տալի։ Նա, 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 որ սիրում եմ իրեն, մամա դրասատ։ Մամա, ճիշտ է, ովովոչկա երկայ Որքան ժամանակ է շուտ է, այդ ձեզ նայում ենք մայստրու հասկամ ենք, որ ծերանում ենք, պարոյսերակ ծերանում ենք սիրելիս, ասա Արշավիր։ Երորդ նոտան։ Երորդը, մանկական Եվրատեսիլից։ Այո, Արշավիր։ Վայ, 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 Շատ հրաշալի մի աղջիկ, անունը ինչ էր այդ աղջիկա, հիշում ես? Դալիթ։ Դեյով էր սկսում։ Դեյով էր հաստատ, Դալիթ է։ Վեց տարդ։ Ահա։ Դալիթը։ Արմենիա։ Welcome to Armenia, 2011 թվական քաղաք Երևան։ Հիմա քաղաք դուք արդեն քաղաք էլի։ Այո, համերգացրա։ Ընտրում ես Արշավիր։ Ես եմ էլի։ Մանկական Եվրատեսիլի վերջինը պահենք։ Պահենք։
Լավ, մատ մուլտիկները փորձենք։ Մուլտիկներից փորձենք, որ երրորդն է ցանկանում։ Երրորդը։ Երրորդը։ Ինչ որ մեկը քայլում էր ու ինչ էր։ Շելկունչիկ։ Շելկունչիկ։ Ոո, Դավիթ, չէ։ Ոտքերով քայլեր եմ անում, գնում եմ, գնում պինպին աշուն եմ գնում։ Երկու երբ Դավիթը չի մասնակցում, Դավիթը ատրում ես ետապաշը։ Մենք երկուս տակն է փորեցինք։ Ոչ։ Ոչ։ Մուլտֆիլմ, առաջին օտան։ Առաջին է մուլտիկներից։ Ասա Դավիթը։ Ես մկնիկն եմ, պոյ-պոյ։ Լա, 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 այո, Ադելխանյանի։ Լա, լա, չսխմեցինցի, ես ուրիշ մահայի։ Շաունակենք մուլտերը, երորդ, երկրորդ նոտան։ Երկրորդ, առաջինը արշավիտ է։ Այս էլ ես չեմ սխմելու է, չուդը օստրով, չուդը օստրով։ Չուդը օստրով, չուդը օստրով, չիշտ է, չունգը չանգը կոչվում է երկը, չիշտ է, վերադարձի Դավիթ ջան։ Ապրեց։ Ապրեց։ Ես եմ ընտրում։ Չեմ։ Ես եմ էլի։ Անկախության ինչ։ Անկախության սերունդ։ Դուք եք այդ սերնդից, բայց ձեզնից մեծ ջազաներն ու ծոջաներն են երկում։ Հա, առաջինը։ Առաջինը։ Այո, Դավիթ ջան։ Երջանկություն ես։ Ռազմական երջանկությունն ես։ Կեցես։ Անտրես։ Մուլտֆիլմերից վերջին օտան։ Վերջինը մուլտֆիլմերից։ Որ մուլտիկից է։ Արիել մուլտիկից, բայց մի օփե։ Ճիշտ է, ճիշտ է։ Հայերիկա։ Գրաֆ, զուսալ, ճիշտ է։ Ջրան արսեց։ Under the sea։ The Little Mermaid Dust։ Հա, ասա, Դալիտա։ Անկախության աստղեր։ Այո, սերունդ, սերունդ։ Ոչ, աստղեր էլ կարող ենք ասել նրանց։ Երկրորդ նոտան։ Երկրորդ։ Այո, Դավիթ։ Օլե, չէ, արինջա։ Նա, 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 Սոֆի Մխեյանի երկը։ Այո, պրոստը։ Օրը և։ Օրը ներկա, ներկա, այ օրը եմ ներկա, ճիշտ է։ Այդ դու ուսես երկրը գիտես, այ դավո։ Դավիթ խաղի մեջ է։ Անկախության սերունդի երրորդ նոտան։ Երրորդը։ Այո, դա ռեինկարնացիա։ Ճիշտ է, Էլինա Հորանիլամը։ Դավո։ Լսում եք, հերջի տալիս դա։ Հաջան։ Դավիթը ձեզ հերջի տալիս խաղալու։ Ինչ ես ուզում, Դավիթ ջան, մեկ երկուն ենք անկախության սերնդից և մանկական Եվրատեսիլի վերջին։ Ասում եմ, մանկական Եվրատեսիլին վերջին։ Վերջին, վերջին։ Այո, առաջինը նրանք էին։ Այո, Արևիկ երազանքների։ Երազանքների, բարի Փերի, ճիշտ է։ Հուշակված է Մեղեդին։ Սա պրծնի միատ։ Ես դու կա։ Անկախության սերնդի վերջին օտան։ Անկախության սերնդից։ Armenia Navy Band Արարատուս։ Հա, հա։ Ո՞ն լեռան մասին էր։ Արարատներ ես ճիշտ եմ ասում, էլի։ Ապոբեկ առաջին բունը հարցաբազարներ։ Ես ես հավատայի։ Երաժշտական, այդ 70 միավոր ունի Արշավիրը, Դավիթն ունի 550 միավոր, 280 միավոր Դալիթը։ Ամեն ինչ կարող է փոխվել։ Երկրորդ փուլում համեցեք, թող ձեզ երաժշտական կլորը տանի հանգստանալու և բերի։ Կոմպոս բենդը և Դալիթան այսօր մասնակցում են Գուշակիր Մեղեդին հեռուստաշոուին։ Համեցեք, Երյակ ջան, 550 միավորով առջևում է Դավիթը, ունենք հետևյալ ենթաբաժինները, Արևմտյան Աստղեր, Բարի Երեկո, Եվրոպա, էլի մեծերի արդեն
Good evening Europe, այդ արտահայտությունը ձեզ շատ ծանոթ է, եւ երգում են աղջիկներն ու Երևանյան երգեր։ Որն ես ուզում, Դավիթ? Բարի երեկո Եվրոպայից սկսենք։ Good evening Europe, գնացինք։ Այո, Դալիթա։ Հայ, վայ, ես էի, հայ, ցած Դավիթ։ Շուրարե, շուրադայ, without your love։ Իստե։ Գեծես։ Անդրեի երկը առաջին անգամ 2006 թվականին Հայաստանը ներկայացավ պապա Եվրատեսիլին հենց այս երկով։ Արևմտյան Արևմտյան աստղեր ունենք, այո։ Այո, Դավիթ, Michael Jackson Hollywood Tonight։ Hollywood Tonight, ճիշտ է։ Գուշակված արևմտյան միավոր դու ավելացում ես քո միավորներին եւ ընտրում ես թաբաժին։ Բարի երեկո Եվրոպայից, էլի։ Գնացինք առաջ։ Այո, Դալիթա։ Քելե, քելե։ Քելե, քելե, սիրուշը։ Ճիշտ է։ Նանոմի, նանանե զմի, քելե մուվ, քելե։ Հե, հե, քելե։ Շարունակենք։ Շարունակենք։ Բարի երեկո Եվրոպա ենթաբաժինը։ Lonely Planet? Lonely Planet, Anatolia! Sorry, I'm sorry. I listen. Արևմտյան. Արևմտյան. Այո, Shakira, whenever, whenever. Ճիշտ է, Shakira. Whenever, wherever. Ճիշտ է. Աշխարհի երկրորդն է թե երրորդը։ Որն ես ուզում։ Բարի եւ երեկո Եվրոպա։ Արևմտյան։ Արևմտյանը։ Ու երրորդ։ Այո, Դավիթ։ Beatles։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Hard can't buy me love. Can't buy me love. Too much. Hands Beatles. Ձևաչափով էլ հարակված է Compass Band-ի ելույթը։ Այո։ Չէ՞։ Եվ գիտեմ, որ շատ եք սիրում։ Արևմտյան ասում։ Արևմտյանի վերջին կատարումը։ Այո, Whitney Houston, When You Believe, Mariah Carey. Այո, Mariah Carey, Whitney Houston, When You Believe, այո, Miracle. Լավ։ Երգում են աղջիկները։ Աղջիկներն են երգում հիմա։ Հասմիկ Կարապետյան, բայց դու չգիտես։ Ես գիտեմ, չէ՞ իմանա։ Այո, ես արդեն չէի գիտեմ։ Ճիշտ է։ Երկում են աղջիկները բան ամբողջ աշխարհի թե մենակ Հայաստանի։ Ես քեզ ասեմ, աղջիկ Հայաստանի։ Երևանյան։ Երևանյանը։ Ընտրված եմ, Ֆորշ Ալինը։ Այո, դա Ֆորշ Երևան։ Այո, Ֆորշ։ Ասեմ Ֆորշ Ալինը լսա։ Երևանը մենք ենք, հա։ Ճիշտ է։ Երևանը ծուրուշ ենք, Երևանը մենք ենք։ Մամա կերսինը չգնված օր ենք։ Երևանյան։ Երևանյանը։ Շարունակում ենք։ Ասա։ Կոնստանտին Նորբելյան։ Այո, ճիշտ է։ Հեղինակին, որ գիտես, արդեն լավ է։ Կրկին Դավիթն է ընտրում։ Երևանյան։ Երևանյանը։ Սվայլ այլ Երևան։ Ասա Դալիթը։ Երևան, հա, իմ Երևան։ Քիչ է միայն ասել Երևան։ Արման Հովանեսյան։ Այ, իմ Երևան, բայց չեմ հիշում։ Նա, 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 նա։ Երևան գնալու եմ։ Գնալու եմ, Երևան գնալու եմ։ Ճիշտ է, Դալիթա։ Իմ Երևան գնալ, հա, լավ, օքեյ։ Ունենք Երևանյան, Դալիթա ջան, եւ երգում են աղջիկները, ունենք մի հատ էլ բարի երեկո Եվրոպայից։ Երկում են աղջիկները։ Երկում են աղջիկները։
Այո, դա։ Մի բան չեմ էլի։ Ասում է դալիքա չի հասնի։ Դա պա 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 պա։ Դա պա։ Ֆանան տան տան տան։ Էй, դասը բասը մեսա։ Ֆանան տան տան տան։ Դավիթ 1, Դավիթ 2։ Ես չեմ կարա ասեմ իրա թե։ Դավիթ։ Ասեք լավ։ 1։ Պաշտում եք Դավիթի 2-ը, քո։ Տիտիս կոչվում է Սիմահակոն, քանի այս է ջե լավ չի է։ Գիտեի, մելոդիա։ Մես։ Դա արշավին է, բարի երեկո Եվրոպա։ Վերջին գործը։ Այո, դալիցան։ Ջինիոլոջի։ Ջինիոլոջի խումբը, այո, Face of the Shadow գործը։ 2015 թվականին, հենց այս երգով Genealogy խումբը ներկայացավ Երևանյան Երևանյան երգերը վերջինը Thank you Անա յոդալի չափ Երևանի սերոնախ Արնո Բաբաջանյան ճիշտ է վերադարձիս շատ ջանեն բղամաստ եմ էլի ընտրում եմ այսինքն երգում են աղջիկները ուրիշ բան չունենք Ոյ, ոյ։ Նա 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 նա։ Այո, ոնց է։ Երկյան։ Ձիգը Դաքսոնա Շահգերձյանը հարսիկի շորի մասին այսպիսի։ Եվ վերջին կատարումը երգում են աղջիկները։ Ենթաբաժնից։ Խմբակային է երգը, ասա։ Բա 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 բա։ Խմբակային։ Մի քանի այ երկարվեստ։ Ես խորչել չեմ, խառնեցի, բայց սա կմտածեմ։ Ոչինչ։ Գոգան, Ալլա Լևոնյանը, Արթուր Վարդանյանն ու Զարա Բաբան էին փոքրիկ երգում էին։ Գործ Արսեն Գրիգորյանի ու Անիտա Ախվերզյանի գրած։ Մենք սպառեցինք նաև երկրորդ փուլին։ Երաժշտական հարցաբազան։ 1043 միավորով արջևում է Դավիթը, 964 միավոր ունի Դալիթյան եւ ցավոք սրտի արշավիրը 252 միավորով։ Դուք ունես մեծ ծափար մեկ կոմպոզ բենդի մասնակցել։ Բաժնում Ռոսելեկոմից մրցանակ։ Ու ասում կհանդիպեք Դալիթայի ու Դավիթի հետ երրորդ փուլում, որտեղ երաժշտական սակարկում է լինելու, դինելու են կրկին Մարտած։ Մանկական Եվրատեսիլի մեր պատվիրակներից Դավիթն ու Դալիթան հասան երրորդ փուլը սկսելու է երաժշտական սակարկումը։ Առաջինը սկսելու է Դավիթը, նա ունի առավելագույն միավորներ։ Դավիթ ջան, լսիր հուսումս, հետո սկսիր աճուրդը 7 նոտայից, երկ անվերջ կանչող ու անուշ տանջող աչքերի մասին։ 6 նոտայից։ Դալիթա ջան, դու Գուշակիր։ Գուշակիր, ասում է։ Լրություն։ Նա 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 նա։ Դավիթ, մեկ։ Նա նա նա։ Երեք։ Չկա պատասխան։ Մեկ միավորը գնում է Դալիթային։ Ո՞վ։ Ո՞վ։ Այո, let's get up. Մայստրո Օրբելյան։ Այո։ Բա։ Արևիկ է անունդ, Արևիկ։ Այս երգը բացահայտում է, թե ինչից է սկսվում ընկերությունը, Դալիթա։ Ռուսերեն երգ։ Ռա ռուսերեն 7 նոտայից 6 Այսինքն ես եթե գուշակ եմ, դու կարող ես թողնել իրեն 6-ից կամ ասել 5։ Ահա, լավ։ Նոտայից։ Չէ, գուշակիր, գուշակիր։ 6-ից։ Էլի գուշակ եմ ես։ Հա։ Ատուլիպկի, նա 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 նա։ Ատուլիպկի, նա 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 նա։ Ատուլիպկի ճիշտ է։ Շայցկո գործն է, այո։ Բացահայտվում է, թե ինչից է սկսվում ընկերությունը, այո։
հաջորդը, մեկ-մեկ դարձավ հաշիվը։ Համարյա ձեր հասակակից երգչին կար ժամանակում համաշխարհային ճանաչում բերած երգերից մեկը, որը փոքրիկի մասին է։ Անգլերեն երգ։ 5 նոտայից։ 5։ Լավ։ Դալիտը չկա։ Լավ, 4 նոտայից։ 4։ Դե պրոստը ինձ երգ համաշխարհային աստղ անգլերեն, ուզում եմ ես շարունակեմ, է։ Լավ է, 3։ 3, լավ, սեր վերջի։ Չէ, դենակ ես ես ոտան, լավ։ Կան, 4-ը, 4-ը նոտա։ 3 նոտա, վերջի։ 3։ Ես 3, դու 4։ Նա։ Դու չես կռահում, Դավիթ։ Ես չեմ։ Դավիթն է 3 նոտայից։ Դե, չէ։ Հե՞։ Կա պատասխան։ Չեք։ Դավիթ 2։ Ստում ես իմ աչոքները տամ դալի։ Դավիթ 3, միավորը գնում է Դալիթային։ Նվագեք մեզ այդ երգը, մի քիչ էլ, գուցե կռահեք։ Baby, only Justin. Baby, Justin. Baby, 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 baby. Երկու միավոր, Դալիթային և ևս մեկ հուշում։ Տարվա մեջ այդ տոնական օրվա սահմանափակ քանակի առիթով սփոփանք հայտնող երգ ռուսերեն։ Հաստատ գիտեք այդ երգը։ Տարվա մեջ այդ տոնական օրվա սահմանափակ քանակի առիթով սփոփանք հայտնող երգ։ Վեց նոտ։ Տարվա մեջ մի անգամ, մեկ անգամ։ Այո, տարվա մեջ այդ տոնական օրվա սահմանափակ քանակի առիթով։ Հատոնական սահմանափակ, ես եմ գուշակում։ Դու ես սկսում սակարկել։ Հա, սակարկել, 7 նոտայից։ 7? 7։ 6։ Դու? Գուշակիր։ Գուշակիր 6-ից։ Ահա։ Ահա, դու չէ։ Չէ, դու եղել արդեն, Դավիթ։ Գադու, տարվա մեջ այդ տոնական օրվա սահմանափակ քանակի մասին։ Լավ, վերջին հուշումս ու արդեն կորոշվի, թե ով է խաղալու սուպերխաղում։ Երկ, որում անգլիացի 4 տղաներ խոստովանում են անմնացորդ սիրահարված լինելու մասին։ 4 տղաներ։ Նոր խումբա թե հին։ Մենք չենք խաղում, այլ գուշակություններ չենք անում։ Ինչքան հնարավոր է, թափանցեք, հուշում եմ։ Դե լավ, 6 նոտա։ Դալիթա, դու։ Գուշակիր։ Գուշակիր 6 նոտայից։ And I love her. Եվ նա կարավ է, այո, Beatles, and I love her. Եկ միավորով, եզրափակչի ուղեկիր ստացավ Դավիթը Կոմպոս բենդից, իսկ մեր այսօրվա հեքիաթային աղջինակին մենք ասում ենք շնորհակալություն խաղի համար ու հանձնում ռոստերեք ոտից գործանակին։ Շնորհակալություն, Դավիթ, հակես հաջողություն, Դավիթ հերացին, որպեսի պատրաստվես ու գա սուպեր խաղալու 30 մարկյանում 7 նոտա գուշակելու։ Մենք հասել ենք եզրափակչին և Դավիթը հենց սկզբում առաջին փուլից է վեց շատ բարձր միավորներ ուներ և նա էլ եկավ հասար եզրափակի։ Համեցեք Դավիթ։ Դավիթ ջան, 30 մարկյանում ես և 7 երգ, ըստ իս պետք է որ կռահես և գուշակես, դու պատրաստ ես։ Հա։ Ինչ քեզ կարող է խանգարել։ Չէ, ես կարող եմ պարզապես շուտ չկողնորոշեմ։ Դե կողնորոշվիր, այս ծափահարությունը թող կողնորոշեն քեզ դեպի հաղթանակ։ Սկսեցինք։ Ալա, գարա, գարա։ Քեզ միշտ սիրել եմ, իմ Վարդագույն ընկեր։ Ճիշտ է, ճիշտ է։ Այստեղ ծնվել, այստեղ մեծացել Բաբաջանյան։ You believe in a share. Ճիշտ է, share. Կեցես։
Հայաստանի Հանրապետության հիմն։ Օրենք է, ճիշտ է, Մարսել Խանաչյան։ Հետո էլի։ Հետո կը։ Լավ։ Ինչ պարեսա։ Քոչարի։ Դե ասա։ Քոչարի։ Հետո էլ։ Հետո, լավ, վերջինը։ Բանակ, ծառայելու ենք։ Ես ու եթե դառնալու ճիշտ է։ Լավ, ճիշտ է։ Լավ, 7 վարկան ունենք, 2 երկ փորձենք կենտրոնանալ։ Սեղմիր արդեն։ Կաքսե։ Դաքսե, կաքսե, կաքսե, այո։ Ճիշտ է։ Ու նա է, Stevie Wonder-ը ունի շատ հետաքրքիր մի տարբերակ այդ շատ հայտնի երգի, երբ որ… Happy birthday! Ճիշտ է, եվ նա գուշակում է բոլոր 7 նոտաները! Դավիթ, Կոմպոզ բենդ, շնորհակալություն, Ռոսերե կոմից ստացիր մրցանակը, Դավիթ ջան, շնորհակալություն խաղի համար, քեզ ցտեսություն. Այսպիսին են այսօրվա խաղը, սիրելի բարեկամներ, մայեստրո, այսպիսին լավ սերունդ ունենք նոր, երաժշտապես կրթված, ձեզ հետ գուշակիր մեր հետին, մեր ռուսաշխարհներ, ես Ավետ Բարսեյանն եմ, կհանդիպենք։